Օրերը առաջ Հայաստանի մարմնամարզության հավաքականի անդամ օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն Արթուր Դավթյանն իր մեդալների շարքը համալրեց երկու ոսկե մեդալով։ Դավթյանը հաղթող էր ճանաչվել Գերմանիայի Կոտբուս քաղաքում, ինչպես նաև Կատարի մայրաքաղաք Դոհայում ընթացող սպորտային մարմնամարզության աշխարհի գավաթի խաղարկության առաջին եւ երկրորդ փուլերի ընթացքում։ Որ ասեմ, շատ լավ մարզավիճակում է, չէ, նորմալ պատրաստվել էինք, ասում եմ Եվրոպայի առաջնության ավելի լավ կպատրաստվեմ, ավելի լուրջ։ Չգիտեմ, ավելի վստահ ես լինում, հարկասոք արասեմ, անեմ են ինչ-որ կարում եմ պարապունքի վաղթերը անեմ։ Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի նախագահ Գագիկ Վանոյանը Արթուր Դավթյանի աշխարհի գավաթի խաղարկությունում գրանցած հաղթանակը թիմային աշխատանքի արդյունք է համարում։ Աշխարհի գավաթի խաղարկության երկրորդ փուլը տեղի ունեցավ եւ առաջին երկու փուլերում էլ մեր Արթուրը Դավթյան ոսկե մեդալներ նվաճեց։ Հերթական անգամ հպարտության, երջանկության ակնթարթներ, ապրումներ ունեցանք։ Այդ ոսկին, որ եղավ, շատ կարևոր էր, մենք իրոք գլուխներս բարձր հետ եկանք, շատ դժվար պայքարա եղե, Արթուրը երկու հատ հաղթելա, մի հատ մենք Եգիպտոսում կմասնակցենք, Բաքվում դե չենք մասնակցում, ին կարծիքով 90% լուծվել այն հարցը, որ ինքը կդառնա նորից ամբողջ փուլերի աշխարհի գավաթակիրը։ Հայաստանի մարմնամարզության հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանի խոսքով նախորդ տարվա համեմատ այս տարի Դոհայում կայացած աշխարհի գավաթի խաղարկության ժամանակ մրցակցությունն ուժեղ էր, մասնակցում էին բոլոր ուժեղագույնները։ Արթուրը բոլորի սպասելիքներն արդարացրեց, նշում է մարզիչը։ Մենակ Արթուրը արդարացրեց, որ ինքը ցույց տվեց, որ ինքը իրոք այսօր ներկա գործող աշխարհի չեմպիոնն է, ապացուցեց, ու բոլորն էլ ճիշտ հասկանում էին, լավ էլ ճանաչում էին, շատ ուրախ ենք, որ ինքը արդեն այդ չեմպիոնի հոգեբանությունն ունի։ Իրոք, որպես հավաքականի գլխավոր մարզիչ, հույսներս մեդալի Արթուրն էր։ Հաղթանակները վստահություն են ծնում աշխարհի գավաթի կրկնակի ոսկե մեդալակիր Արթուր Դավթյանը վստահեցնում է հաջորդ մրցումներին էլ ավելի լավ է ներկայանալու, իսկ հաղթանակի պահին զգացողություններն արտահայտելը դեռևս մարզիկի մոտ չի ստացվում։ Ընդհանրապես էմոցիաները չեմ կարամ ցուստամ, բայց միանշանակ ուրախ եմ, հպարտ եմ, կարող եմ մեր դրոշը բարձրացնեմ։ Չգիտեմ, խի, Քաթարի աշխարհի գավաթին ես վիդեոներով ոնց որ ժպտում եմ, ուրախանում եմ։ Հա, Գերմանիայում այդքան Քաթարում ավելի շատ էի ուրախ տենց ոնց որ, բայց ես մի քիչ փակ եմ էմոցիաներով, չեմ կարող ցուստամ, բայց ես միանշանակ ուրախ եմ։ Հայաստանի մարմնամարզության թիմը Գերմանիայում եւ Կատարում կայացած աշխարհի գավաթի խաղարկությունների երկու փուլերում ընդհանուր առմամբ 4 մեդալ է նվաճել։ Արթուր Դավթյանը 2 ոսկե մեդալ է նվաճել հենաց հատկում, Գագիկ Խաչատրյանը դարձել է Կոտբուսի գավաթի նժույգ թափերի վարժության արծաթե, իսկ Արթուր Ավետիսյանը՝ օղակների բրոնզե մեդալակիր։ Հավաքականը հաջորդիվ կնախապատրաստվի Եվրոպայի առաջնությանն ու աշխարհի գավաթի խաղարկության վերջին փուլին։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։